Շնորհակալություն։ Ներկայացված նախագծով առաջարկվում է երկու հիմնական փոփոխություն իրականացնել։ Նախագիծը վերաբերում է զինծառայողների կրթության իրավունքի իրացմանը։ Իմ կարծիքով կան որոշակի փոփոխություններ իրականացնելու այստեղ պարարտող եւ ինչ հնարավորություն է մեզ տալու հետագայում նաեւ սրա վրա որպես ֆունդամենտ անել այլ փոփոխություններ, որի մասին որոշակի աշխատանքային տեսքով արդեն խոսել ենք։ Փոփոխության առաջին մասը վերաբերում է հետևյալ հանգամանքին։ Գործող օրենքը սահմանում է, որ մարտական խնդիր կատարելիս եթե պարտադիր ժամկետային զինծառայողը ստանում է առաջին կամ երկրորդ կարգի հաշմանդամություն, ապա նա այդ պայմաններում կարողանում է օգտվել անվճար կրթության իրավունքից, այնտեղ կա նաև սահմանված կարգ, թե ինչպես է մրցույթից դուրս օգտվում այդ հանգամանքից։ Առաջարկվող փոփոխությամբ ես առաջարկել եմ, որպեսզի ոչ միայն դա վերաբերի պարտադիր ժամկետային զինծառայողներին, այլ նաև պայմանագրային անձնակազմին և այդ թվում նաև սպաներին։ Բնականաբար չեմ կարծում, որ շատ երկար քննարկելու բան է սա ենթադրում։ Իրականության մեջ, եթե մենք դրել ենք խնդիրը կոնկրետ պարտադիր ժամկետային զինծառայողների դեպքում, կա նաև տրամաբանություն պարզ, որովհետև միևնույն պայմաններում, միևնույն հավասար պայմաններում, եթե մարտական խնդիր կատարելիս նաև հաշմանդամություն են ստանում պայմանագրային զինծառայողները, այդ թվում սպաները, բնական է, որ դա նաև պետք է տրամաբանորեն դրանից օգտվելու իրավունք ունեն նաև այդ խմբի շահառուները։ Երկրորդ մասի փոփոխությունը վերաբերում է երկարամյա կենսաթոշակի պայմաններում։ Այստեղ խնդիրը մեր հետևյալում է։ Փաստացի ունենում ենք իրավիճակ և սպան, կադրային սպան, ով 20 տարվա ծառայությունը արդեն ավարտվել է և կարգավիճակի առումով երկարամյա ծառայության զինվորական կենսաթոշակի իրավունք է արդեն վաստակել, դա պայմանական լինում է 37-30 տարեկան հասակում, և նա հաշվառելով այն հանգամանքը, որ հիմնական մեր սպաները ստանում են ռազմական մասնագիտություն Հայաստանի կամ արտերկրի ուհերում, քաղաքացիական կյանք մտնելու համար անհրաժեշտություն է առաջանում նրանց ապահովել որոշակի պայմաններով, ինչը մի կողմից հնարավորություն է նրանց պահել կոնկրետ երկրում, այսինքն արտագաղթման հնարավորության տեղերը նվազեցնել, մյուս կողմից ստեղծել պայմանները, որպեսզի նրանք ադապտացվեն քաղաքացիական կյանքին, հնարավորություն ստանան նաև արդեն մագիստրատուրայի կամ միգուցե ասպիրանտուրայի պայմաններում ստանալ նաև քաղաքացիական մասնագիտություն և հնարավորություն ունենան ապրոստի շատ ավելի արժանապատիվ պայմաններ ունենալ։ Ես այստեղ ուզում եմ նաև նշել այն հանգամանքը, որ մենք նաև Պահեստայազորի սպաների հետ որոշակի քննարկում ենք ունեցել, նաև հանձնաժողովի փորձագետների հետ ենք այս հանգամանքը քննարկել, մեր համար ակնհայտ է, որ կան որոշակի խնդիրներ, հատկապես ծառայությունից հետո մեր սպաների քաղաքացիական կյանք մտնելու առանապատիվ աշխատանքի և սոցիալական պայմանների ապահովման մասում, և համարում եմ, որ այս նախագծով որոշակի հիմքեր կստեղծվեն, որպեսզի մեր սպաները դրա հնարավորությունը ստանան։ Որոշակի մոնիտորինգ իրականացրել եմ այս մասով, բնականաբար բազա այս պահին մեզ չկա, որպեսզի հասկանան կոնկրետ այս պահին, օրինակ, քանի սպան ունենք, ովքեր սովորում են, բայց մոտ 10-ին գիտեմ, որոնք սովորում են, հիմնականը մարզերի բուհերում են սովորում, այսինքն պետական բուհերի մասնաճյուղերում են սովորում, ասպիրանտուրայում այս պահին մեկ սպա կա, որը երկարամյա կենսաթոշակի հետ կարգավիճակում ասպիրանտուրայում է սովորում, մնացածները հիմնականը մագիստրատուրայում են սովորում, մոտ 10-ին կարողացել եմ գտնել, գիտեմ, որ Քյավառի պետական համալսարանում են Գավառի, Շիրակում ունենք 2-3-ը Հայաստանում, բանում, Երևանում, այլաքաղաք Երևանում են։ Սա հետ կապված կառավարության երկու բառով ուզում եմ անդրադառնալ կառավարության եզրահանգմանը։ Բացինյանից, որ արձանագրվել է կառավարություն, տվել է դրական եզրակացություն,
Կան այստեղ մի քանի առաջարկներ կառավարության կողմից։ Մասնապես առաջին մասով կառավարությունը առաջարկում է ժամկետային պարտադիր զինվորական ծառայության ժամանակ ծառայողական պարտականությունները կատարելիս բառերը փոխանել ծառայողական պարտականությունները կատարելիս կամ ՀՀ պաշտպանության մարտական գործողություններին մասնակցելու կամ հակառակորդի շփման գծում մարտական հերթապահություն կամ հատուկ առաջադրանք կատարելու ժամանակ հակառակորդի նախարձակ գործողության հետևանքի բարերով մեծ առումով իմ համար այս ձևակերպումը ընդունելի է եւ ընդլայնացա ընդհանուր առմամբ իմ համար ընդունելի է եւ այս առաջարկի մասով որևէ խնդիր չեմ տեսնում։ Երկրորդ մասով երկարամա ծառայության զինվորական կենտրոնաշրջակի իրավունք ունեցող սպաների մասով կառավարությունը առաջարկում է կամ հղում է անում օրենքի 71-րդ հոդվածի 4 մասի պահանջներին, որտեղ սահմանված է մասնագիտական վերապատրաստման ծրագրերը։ Սրա հետ կապված ունեմ առարկություններ, որովհետև խնդիրը այն է, որ այս ընթացքում մենք նաև հնարավորություն կտանք պաշտպանության նախարարին տեղակալեն այս հարցով դիմելու։ Ըստ էության մասնագիտական վերապատրաստումները, որի մասին հղում է արվում, իրականության մեջ կամ չեն իրականացում, կամ պատճառ ձևով չեն իրականացում, այսինքն բուն խնդիրը որևէ ձևով չեն լուծում։ Ավելին, ես կարծում եմ, որ մեր սպաներին քաղաքացիական բուերում հետագայում կրթության հնարավորություն ստեղծելու զուգահեռ, ինչի՞ չէ, նաև պետք է հնարավորություն ստեղծենք նաև վերապատրաստումներին, որտեղ դրանք իրար լրացնում են, դրանք երկուսն էլ սպայական ծառայության նկատմամբ գրավչությունը բարձրացնում են եւ չեմ կարծում, թե սրանք իրար հակասում են։ Երկրորդը որոշակի տարբերություն կա մասնագիտական վերապատրաստումներին, հատկապես եթե մենք խոսում ենք զինվորականների, որոնք 20 կամ ավելի տարիներ ծառայության մեջ են եղել եւ վերապատրաստումը ասածը այս պահին դերևս հստակ չէ։ Պաշտպանության նախարարը դեղակալ է նաեւ խնդրեմ այս թեմայով պատասխանել, թե արդյոք կա այս պահին գործող կառավարության որոշում, որը սահմանել է դրանք, եւ լավ կլինի, եթե պաշտպանության նախարարը դեղակալ է նաեւ սրա հետ կապված որոշակի վիճակագրություն ներկայացներ։ Մի քանի առաջարկներ կան, որոնք այս ընթացքում ներկայացվել են ազգային ժողովի փորձագնության վարչության կողմից, մասնավորապես առաջարկվում է երկարամյա ծառայության զինվորական կենսատոշակի իրավունք ունեցող սպաների ձևակերպման մեջ սպաներին բառը փոխարինել զինծառայողների բառով, որը ենթադրում է շահառուների թվի ընդլայնում։ Մեծ առումով շահառուների թվի ընդլայնման հետ կապված որևէ խնդիր չեմ տեսնում եւ սա քննարկման առարկա է, ըստ էության հասկանանք։ Ես ինքս կողմնակից եմ, որպեսզի ավելի ընդլայնված ձևով ներկայացվի, բայց փորձենք նաեւ պաշտպանության նախարարի տեղակալի գնահատական նաեւ այս մասով հասկանալ, եւ հիմնական տեխնիկական խնդիրներից մեկը վերաբերում է կոնկրետ այս նախագծի ուժի մեջ մտնելուն, որովհետեւ առաջարկներ կան, որ այս տարվա բյուջեում նախատեսված է անվճար կրթության ապահովումը կոնկրետ այս շահառուների համար։ Այս մասով էլ կարծում եմ մեծ խնդիր չկա, մենք կարող ենք այս մասով առաջին երկրորդ ընթերցում փոփոխություն անել եւ օրինակ սահմանել 2023 թվականի հունվարը, որ այս տարվա համար բյուջետային մասով որևէ խնդիր չառաջացնի եւ առասարակ մյուս տարվա ծախսերը ժամանակին հնարավորություն լինի պլանավորել։ Առայժմ այսքանը։ Շնորհակալ եմ հարցերի հիմնական զեկույցին։